Ալո։ Բարի օր, ընկեր։ Զանգել էիք էս համարին։ Հա, Անչոկի ընկերն էր զանգել, ոզնի Մինասը։ Արա, քեզ քանի անգամ բացատրեմ, որ Անչոկը իմ 10 տարվա ընկերուհին ա։ Հա, մի րոպե, տալիս եմ մացակին։ Ես մացակն եմ, տալիս եմ Մինասին։ Ալո։ Թող խոսակա։ Էնա, ասեց գալիս ա։ Ինչ ասիր։ Մեր քրֆեցի։ Դազեց, այ քու սիրածից։ Հա։ Հա, ապեր, ճշտեցիք էդ տղենովը։ Այ ախպեր, շատ լուրջ տղեկ են, ոնց է այդ Մինասը դրանց մեր քրֆել։ Հեսա մեծ կտորա ականջն են թողելու։ Դու հանկարծ չխառնվես այդ բազարը։ Լավ։ Ապո, դրանք զանգին ասին իջեք։ Հա, դուք իջեք, լիֆտը էսքանից չի իջացնի։ Դուք իջեք, ես հեսա կգամ։ Գնաց։ Գեղ կանգնի, գերան կկոտրի։ Կոտրի։ Գեղ կայնի։ Գնացեք։ Գերան։ Տղեկ ջան, դրանց մեր ենք քրֆե գալիս էստի։ Մերը սրբություն, ապեր։ Արեք ստելը, արա, հետում էիք քրֆում։ Եկան, ուսի շատ է նրա, մեկ, երկու, Սևակ, Սևակ, ապեր ջան, ուր ես, բան, շուտ ինձ եկել։ Բա դրանք եկան, վեց հոգով, իրեքը Սուրիկին ու Հայկին են ծեծում, հեն իրեք էլ վազեցին մացակենց հետևից։ Լե հավա դրանք հասցրին փախան մտան շենքի չիներքևից։ Ա, քեռին առողջություն ունի։ Սիրան, այս տղեքը ուր են։ Ինչ իմանամ, մի հատ մեծ ավտո էր, տղեքին լցրին ու տարան, Սուրիկի կոշիկներն էլ մնան ձեռքս։ Ոնց ովքեր են, ուր են։ Մի հատ մեծ ավտո էր, կառուպկա եք ասում, ինչ եք ասում, շատ գիտեմ։ Հա, Յաշիկ։ Հորս հրացանի տեղ ասա։ Հանգստացի, հա մի հատ ներվերդ չունեմ։ Սիրան, դրանց ավտոյի համարները չտեսար։ Այդ ասեցի չէ, էլի չեմ տեսել։ Վայ, հենա, հենա, այդ կաչոկն էլ էր այդտեղ։ Վայ, ես։